Եզրագծից այն կողմ հայտնված մարդիկ եւ մարդկային ճակատագրեր յուրաքանչյուր աշխատանքային երեկո։ Բարև ձեզ, դուք միացել եք երկրի գլխավոր ток շոուին եւ դիտում եք կիսաբաց լուսամուտները։ Տավուշի մարզի Գորշ գյուղի Գալստյանների ընտանիքում կռիվ է ընկել։ Կռվախնձորը գյուղի կենտրոնական հրապարակի մոտ գտնվող Միշա եւ Յաշա Գալստյանների փաստացի հողամասի մի հատվածն է, որը նախկին համայնքապետ Հովսեփ Վերանյանն օգտագործում է սեփական կարիքների համար։ Հարտեզն ինքնակերպ։ Հովսեփ Վերանյանը նախկին գյուղապետը։ Գորշի հրապարակը ներկայումս կիսով զբաղեցնում են Հովսեփ Վերանյանի բիզնես կառույցները։ Աչ և ձախ կողմերում հյուրատուն է, ռեստորան, իսկ կենտրոնում նախկին կանգառի տեղում նրա որդու անավարտ շինությունը։ Այո, ունեմ, մի քանի հատ հյուրատուն ունեմ։ Ձեր ինչ գործն է, ձեզ ինչ հետաքրքրող խնդիր է իմ ունենալ չունենալը։ Ինչու են այսօր թշնամացել եղբայրներն ու քույրերը, ինչու են նախկին գյուղապետը անօրինական քայլերի դիմել և ինչպես է երկրի գլխավոր ток շոուի տաղավարում առաջին անգամ խոստովանում այդ մասին։ Երակողմ ճիշտը կիսաբաց լուսամուտներից ներս։ Եղբայրներն ու քույրն այսօր ընդդեմ մեկ եղբոր կիսաբաց լուսամուտներից ներս։ Մեզ են միացել արդեն երկու եղբայրները եւ քույրը՝ պարոն Միշան, տիկին Ալվարդը եւ պարոն Հայկը։ Բարև ձեզ, շնորհակալ եմ հրավերներ ունելու համար։ Եվ այսպես ձեր հայրը, ձեր մայրը ամուսնացան, ունեցան երեխաներ, նրանք երկուսն էլ առաջին եւ երկրորդ ամուսնություններ ունեցան։ Դուք երեք տել հարազատ եք նույն հորից եւ նույն մորից, տիկին Ալվարդ։ Այս մեկը այն մորս հետ բերած է, այն էլ իմ եղբայրն է։ Ահա։ Մոր հետ բերած ասվածը ո՞րն է։ Ուրիշ ամուսինը մահացել է, ուրիշ այդ ամուսնացած այլ է։ Ահա։ Մահացել է կելա հորս ուզել։ Այդ երեք տղար երեխան հետը բերել։ Քանի երեխա եք դուք ընդհանուր առմամբ։ Մենք 10 ենք եղել, երկուսը մահացել է, 8-ը մնում է։ Ձեր ընտանիքում դուք ասում եք, որ երբեք քույրերի եւ եղբայրների մեջ խորթություն չի եղել, դուք իրար հավասար եք սիրել։ Մենք իրանցից հետո ենք ծնվել, մենք չենք իմացել, այս վերջի մոմենտներն ենք մենք իմացել, չենք իմացել, մենք ինքան ջերմ ենք եղել։ Լավ, ինչպես սև կատու անցավ։ Դուք բոլորդ հավասար ապրեցիք, ամուսնացաք, ամեն մեկդ միտեղ մեծացավ, այսպես դրությունից եւ հանգամանքներից ելնելով ամուսնացան, տեղափոխվեցին։ Յաշան գնաց բանակ, հետո եկավ, գնաց Երևան։ Երևանում ամուսնացավ։ Երևանում էլ ապրում էր միջև այսօր։ Իրան հարսանիքն էլ ստի։ Իրան հարսանիքն էլ Երևան եղավ, միջև այսօր ապրում է։ Գնաց, դուք նկատի ունեք, գնաց ձեր հայրական հարազատ տնից։ Այո։ Ահա։ Երևանում ինքը իր համար բնակարան առավ, ապրում է միջև այսօր։ Շատ լավ։ Գորշ գյուղում այն հայրական տունը, որի մասին այսօր խոսում ենք, պապական, ում տիրապետության տակ էր, ով էր ապրում այնտեղ։ Ես էլի Երևան ապրում 82 թվին, որտես է հերս մերս մեծացել են, էլ չեն կարամ բանանեն, իրանց չեն կարամ յոլա տանեն։ Ես բանարի կնգանից էլ բաժանվեցի, ինքը չեր գալի գյուղ։ Գնացել եմ հորս մորս մոտ, իրանց խնամել եմ, հողին եմ հանձնը, երեզմանը ես եմ սարքել, ամեն ինչը ես եմ արել։ Պարոն Հայկազ, դուք ուր էիք այդ ժամանակ։ Ես եղել եմ Երևան։ Մենք 10 երեխա ենք եղել։ Ես ցավտան եմ իմ հորն էլ, իմ մորն էլ։ Ենենց են մեզ պահել, մենք ոչ մի հատ բան չենք ելել։ Մենք ենենց իրա հետ լավն ենք ելել, իմ տնորը, ես 3 հատ երեխ եմ ունեցել, Երևան եմ ապրիլիս ելել, իմ 3 հատ երեխին էլ ամեն ամար են շոքերիցը պահել են, խնամել են, պալարել, միշտ էլ գնացել ենք, եկել ենք, օգնել ենք, սաղ իրար հետ շատ լավ ենք ելել, թե ինչի վերջը մտենց էլ չգիլեն։ Եվ այսպես ձեր ընտանիքը հրաշալի հարաբերությունների մեջ էր, անկախ նրանից, թե աշխարհագրական ինչ դիրքում էիք դուք։ 89 թվական, ինչ է տեղի ունենում այդ ժամանակ։ 89 թվականին մեր հողը վեր են կալել, անբավար են ճանաչել հորս կտակը, գրել են Յաշայի վրա։ Շատ լավ, դուք պնդում եք, որ ձեր հայրը 89 թվականին կտակ է թողել։ Կտակ է թողել, Յաշայի եւ Միշայի վրա։ Դրանք եկել են դրանից հետո, այդ
Կտակը անբավարար են ճանաչել։ Դուք տեղյակ եք եղել կտակի ամբողջ գործընթացին ինչպես։ Պնդում եք, որովհետև ձեր հայրը ցանկացել է ընդամենը եղբայրներից մեկին թողել։ Ես եմ տվել իմ եղբորը, Յաշային ես եմ տվել։ Ինչի՞ մյուս երեխաներին որևէ բաժին չհասավ, միայն հասավ Յաշային եւ Միշային։ Դե որ Միշան էր պահամ, Յաշան էլ հորս ասեցի քաղաքում ապրեմ, թող ամառը միամիս կհանգստանա, մի սենյակներ թող իրան։ Ես եմ տվել, իմ հերը չտալիս էր։ Շատ լավ, չեք ընդունում կտակը, հա, այսպես է, չեք գնում ճանաչելու ձեր իրավունքները։ Ինչպես է դա տեղի ունենում հոր մահից հետո։ Դե հորս շուրա եկել մորս։ Մորս վրել է Գրիգորյան Քիշմիշի վրա էլ էր։ Մորս մահից հետո զաթի ախբորս է շուրա եկել։ Ու ինչ է տեղի ունենում մոր մահից հետո։ 2009 թվականին ես Ռուսաստանի վիրահատ ոտոս վիրահատմաներ տրոմբա էր։ Հոսեփ Վերանյանը նախքին գյուղապետ։ Ինձ զանգեց, ասավ շուտ հասի, ախպեր տները ծախմա Յաշան։ Ես էլ շուտ եկա, հենց զանգելուն պես եկա, ինքը բան արավ, թղթեր տվեց, բան արավ, ասավ գնացեք կադաստրում գրեք, գրիլ տվեք, էլի նորից գրիլ տվեք։ Մենք էլ ես էլ գնացի կադաստր, էլի ինչ ասին ստորագրեցի բան ու գնացի ես ոտոս վիրահատման Ռուսաստանի Ստավրապոլ։ Գնացի վիրահատման, հետո հետ եկա տեսա։ Այդ ներեցի գյուղապետն է թղթեր տվել, որ ստորագրեք։ Հա։ Հա։ Տվես ասավ կադաստր բանը տարեք հաստատել։ Բայց ի՞նչ թղթեր։ Շատ լավ, ի՞նչ թուղթ էիք ստորագրում։ Դուք դա ի՞նչ էր։ Ես չեմ իմանում, որ 930 մետր է։ Մեր հողը 1500 մետր է, իսկ այդ չեմ տեսել ես։ Ստորագրել եմ։ Ստորագրում եք, որի ի՞նչ, ձեզ ի՞նչ թուղթ էին տվել։ Գյուղապետը ի՞նչ տվեց։ Գյուղապետը տվել է բանը 440 մետր է, ի՞նչ է, այդ է տվել։ Ես չեի իմանում։ Ես չեի իմանում, այդ եկա երկս վերցրի։ 79 մետրի իրան հողից, մեր հողից տվել է իրան թուղթ, որ տանի կադաստրում հաստատել տա, որ յանի քիր կամքովը տալիս է նրան։ Մենք էլ չենք տվել, տալել ենք հանձնել դատարան։ Ես տանան նստած էի։ Տեսա եղբորս կինը, Յաշայի կինը։ Եկավ ներս, մտա, բարև ախպեր, ասի բարև ազգիջան։ Եկավ նստեց։ Երկու հատ քիրք ծերի։ Բա ախպեր ասա, դու գիտես, որ Միշայի վրից հողերը վերեմ կալել, սաղ գրել եմ ինձ վրա։ Ասի բա ո՞նց ես վեկալել գրել, ո՞մից ես հարցրել, ո՞վ է թույլ տվել։ Հետո եկացա գրացի փոքր քրոջս մոտ, ասի Նվար ջան, ասի սենց սպանա։ Եկացան գրացին գյուղապետարան։ Գրացին գյուղապետարան, ես ինչա վեկալա, որսեպը զանգես կադաստրին, մեկ էլ այդ նոտարին, թես ինչա կատարվում։ Էդից էլ եկացանք, եկանք, ինքը զանգելա Միշիկը, եկելա, եկելա տեսել, որ ես հենց խարդախ գործերը սաղ արելա, կազես տրնում պանը, ինչ որ արել է, ոչ մի բան։ Եկեք հերթով հասկանանք այս ամենը, մենք զրուցեցինք նաև Գոշավանքի ձեր նախկին գյուղապետի հետ, պարոն Վերանյանի հետ, ով այս պահին պիտի հենց այստեղ լիներ, բայց քանի որ մենք սիրում ենք ապահովագրված լինել, պարոն Վերանյանի 5 րոպեից կհասնեմ, 10 րոպեից հասնեմ, մենք դեռ սպասում ենք, որ այստեղ պիտի լինի, այնուամենայնիվ մեր նախնական բոլոր զրույցները ունեն իրենց ձայնագրությունները։ Նայեք դրանցից հատված, նայեք էկրանին։ Օրմացի Քիշմիշ եւ Արամ Գրիգորյանները ունեցել են 50-ից 60-ական թվականներից այսքան 1500 քառակուսի մետր տնամերձ հողամաս, երկու կտորից։ Ուրեմն այս մարդիկ մի կտորը իրանց բնակարանին դիմացին է 930 քառակուսի մետր եւ 520 քառակուսի մետր գյուղի մյուս բնակելի տարածքում։ 75 թվականների սիմպոզիումի ժամանակ այս քարերը, այս մեծ լեռները մի քանի մետր իրանց հողամասից առաջ հաշարվել, այս քարերի վերևի մասը մեր թաղամիջյան ճանապարհն է եղել։ Քանի որ այս քարերը ներքև հաշարվել մի քանի մետր, մոտավորապես մի 100 քառակուսի մետր ընկել է իրանց տարածքը, ոնց որ ընկնի, ոնց որ սա արդեն ցանկապատ ծառայի, բայց իրականում իրանց ցանկապատը այն ընկույզենու տարկից է։ Այ հիմա նայեք, սենց կտրվող տարածքը, հողը եկել լցվել է այս քարերի հետևը, այս մարդիկ
ասում են, այդ մեր տարածքն է։ Լավ, իրանց տարածքն է։ Ենթադրենք իրանց տարածքն է։ Ես գյուղապետ եղած ժամանակ ես մարդիկ եկան, բա քարերից վերև ցես դուրս է մնացել, եկեք գնանք մի հատ մեր հողամասը չափենք, ասի գնանք չափենք։ Եկեք չափեցինք, մի իրանք մարդ բերին հատակագիծը սարքեց, բան ասին մի 70-80 քառակուսի դուրս է մնացել։ Ասի դե դուրս է մնացել, օրենքը այսպես է, պիտի գրանցեն համայնքի վրա, որպես համայնքի սեփականություն նոր մրցույթի դնեն, մրցույթում ով կհաղթի, նա կդառնա հողամասի տերը կամ պայմանագրով, քանի որ 60 հոդվածի տակ է, նա սեփականության իրավունքով չի կարող տրամադրվել բնակչին քաղաքացուն, ուստի միայն պայմանագրով, միջև 95 տարի ժամանակով։ Ես ձեզ չթաքցնեմ, այդ պակետը սարքեցի տվի Գրիգորյան Միշային, որ տարկադաստր գրանցի գյուղապետարանի անունեց, որ կարողանանք մյուս քայլեր անենք, իհարկե դա իրավունք չեմ ունեցել, ներողություն եմ խնդրում։ Այս մարդը վերցրեց այս պակետը ու տարավ տվուց դատի, որ դատարան է այդ հարցը իբր որոշի, ինչի է դուրս մնացել, ով է դուրս թողել եւ այլ եւ այլ։ Ու արդեն 3 տարի է այս մարդիկ բողոքում են, անհասկանալի է, թե ինչի համար են բողոքում։ Այս ընդհանուր օգտագործման տարածքից այս կտորը, քանի որ շատ, ասես նայեք, շատ անշուրջ տեսք ունի, ասես աղբանոցի տեսք ունի, մի քանի անգամ ասին հնարավոր չէ տարածքը բանարեք, կառուցապատման իրավունքով տվեք որևէ բնակչի, կառուցապատեն այս շուկան տեղափոխեն ներսը, որ անհարմար վիճակ չստեղծվելի եկող տուրիստները, մի անդուր վիճակ է։ Այդ մրցույթը տղես է, Սենիկ Վերանյանն է շահել, ինչի եք ին վրա կլավուս գրում, թե հյուրատուն ունի եւ այլ եւ այլ։ Այո, ունեմ, մի քանի հատ հյուրատուն ունեմ։ Ձեր ինչ գործն է, ձեզ ինչ հետաքրքրող խնդիր է իմ ունենալ չունենալը։ Եվ այսպես շարունակ 3 տարի անընդհատ կլավուս շանտաժ, այս դատարանից գործը վերցնեն, մյուս դատարան տալի, այս դատապաշտպանից գործը վերցնեն, մյուս դատապաշտպանին տալի։ Ես այս շարունակվում է։ Չկամություն, հայի չցանկանալություն, ուղղակի ամոթ է, անհարմար է, եթե մարդ մի անշնորհքություն անեմ, վատ ազգն, որ ժողովրդի մեջ դուս գա, այս մարդիկ անշնորհքություն անեմ, գնում ամբողջ օրը կլավուս շանտաժանում ու շատ իրանց լավը զգալով ման են գալի, չես հասկանում ինչի համար։ Ցավոք սրտի մեր օրերի համար դասական դարձած գյուղապետ, դասական նախկին նույնիսկ գյուղապետ իր խոսքով, որը ձեր բարեկամն է, որքան էլ որ տարօրինակ է հնչում։ Նա հերու բարեկամ, ազի ջան։ Կապ չունի, բարեկամը մնում է բարեկամ, հա, իմ ախպերն է, ենթադրենք։ Նա եկել է Յաշայի հետ լրիվ գախտնի, ինչ որ արելա գախտնի, այդ տակի մասը հողի վերցրել է, իր անտղյանուն ով նա կրել, նոր ենվերի մասն էլ, որ Յաշային նայանի, այն էլ ուզմա վերցնի, ասում է Յաշան, ծախմա ես էլ առնում եմ։ Շատ լավ, ինչ կասեք այդ 1500 քառակուսի մետր հողի մասին, որը առհասարակ որպես այդպեսի։ Դա մեր հողն է, մեր արխիվից հանել են։ Մի կտորից է դա, որտեվ ասում են 500 քառակուսի մետրը գտնում է անտառում ինչ որ միտեղ։ Իսկ մեր տան առաջը տալիս են Կիրան, գնանք անտառին վերցնեն։ Արխիվից ես թուղթը հանել եմ գրածա, մի կտորից 1500 մետր, մի կտորից։ Իսկ ինքը կեղծել է, թող ասեմ։ Որ տակի մասն է նա շնություն արել է, դա մեզանից պետությունը կտրել է, հրապարակ սարքել, ասֆալտապատ էր, ինքը ասֆալտը կտրել է, միջին շնություն արել է։ Նա եթե հասնի, մեզ է հասնում, 78 թվին սիմպոզիումի ժամանակ։ Նա մեզ ասում, ոչ թե իրանը։ Մեր հողից կտրել։ Ո՞վ է այս գյուղում ում թելը, թելում եւ ինչի համար։ Փոքրիկ դադարից հետո այս պատմության բոլոր մանրամասները երրակողմ ճշտի հետ միասին երկրի գլխավոր թոքշոուի տաղավարում են, հեռու չգնաք։ Դուք դիտում եք Կիսաբաց լուսամուտները, շնորհակալություն բոլորին ուշադրության համար։ Մենք վերադառնում ենք եւ հիշեցնում ձեզ Կիսաբաց լուսամուտներ բարեգործական հիմնադրամի մասին։ Այն ստեղծված է, որպեսզի մենք միասին կարողանանք օգնել այն ընտանիքներին, որոնք դժվար կացության մեջ են։ Եվ հենց հիմա տաղավար եմ հրավիրում նաեւ այստեղ մյուս եղբորը, նա եկել է տիկնոջ հետ, պարոն Յաշան եւ տիկին Հասմիկը եւս այստեղ են, դիմավորեք։ Բարև ձեզ, համեցեք։ Да,
Բարի երեկո, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար եւ այսպես պարոն Յաշա, ասում են, որ դուք գործարքի մեջ եք մտել գյուղապետի հետ եւ այն ամենն ինչ այսօր որպես նկարագիր տեսնում ենք, ձեր ու նախկին գյուղապետի ձեռքի գործն է։ Ես փաստ եմ պահանջում։ Մի հատ փաստ բերեք, մի թղթի կտոր, մի բան, որ ես այդ գործարքի մեջ եմ, ուրիշ բան չեմ ուզում։ Շատ լավ, ի՞նչ։ Փաստ եմ պահանջում։ Շատ լավ, ի՞նչն է ուրեմն առանց փաստերի ձեր ընտանիքին։ Սոտից վրես բան անանում։ Ինչու ձեր եղբայրները եւ քույրը դեմ դուրս եկան։ Չեմ իմանում ինչի։ Պետք իրանք ասել են, չի, ես խաբար չեմ ավշե։ Գյուղապետի հետ դուք ունեցել եք զրույց։ Այն ինչ։ Ոչ մի բան, ես գյուղապետի հետ առաջ չեմ ծորը կրվել, ասել բրա մեր հողամասը։ Կադաստրում գրացել կրվել ինքը հետ ցեղել, կադաստրում կրվել ասել մեր հողամասը։ Ես ինքս ինքը հետ ցեղել։ Բանում ես վճռաբեկն դատավորն ասել նախքին գյուղապետն է, ավրենցի ծաղացել է վճռաբեկն դատավոր բանում գրել նախքին գյուղապետը։ Ամենտեղ ես եմ ողոքել ով սեպիս։ Այդ ոնց է նրա դես գործարքի մեջ մտել։ Հետաքրքիր է, դուք պնդում եք, որ ձեր եղբայրն է մեղավոր, ձեր եղբայրը պնդում է։ Թող մի կտոր թուղթ բերեն, ապա ցույց տամ, որ ես ինչ որ մի թուղթ մի բան ստորագրում կամ այն տղուրա շարանը, որ իմ տղուրա իր տղուրա գրել են, թող բերեն։ Յաշան մեղավոր չէր։ Ասա։ Հոսեփը շինությունն անում էր ընդ։ Ինչի՞ չէր ասում, եթե չեք շինում։ Բայց դատարան չեմ մտել, չես է։ Չեմ մտել դատարան։ Սпас եք, ես խոսամ հետո։ Ինչի՞ որտե՞ս դատարան մտնի։ Քեզ է դատարան չեմ մտել, ես շինության բանի մահ։ Չէ, երբեք։ Դու ոչ մի բան չես ասել։ Հոսեփի հետ էս։ Հոսեփի հետ։ Շինությունն անել, դե մի բերանք ասել։ Մեր չափարվես, սետ են քաշած։ Հենց Յաշա կոչեցյալը Հոսեփը իմ մոտ ասավ, Յաշա, ինչի՞ չես հետ քաշում։ Հետ է քաշել։ Ո՞վ ես հետ եմ քաշել։ Այո, ո՞վ է հետ քաշել։ Միշա, ճիշտ չես։ Որը չես ասում, չեմ արա։ Գնանք նայի։ Չես ասում։ Գնանք նայի։ Դու ես քանդել թափը։ Գնանք նայի։ Ես քեմ քանդեմ թափը, ես գիժ եմ, ինչ եմ։ Մեր չափարը հանում եմ քսե։ Դա ես քու չափարը սարկում եի, սարկում զուքանը սարկում եի քես տալի, վաղջի չափարը մեի քես տալի։ Էն կուրը մաքրեի Հոսեփի մահը։ Էն որ քարն եմ քանդեցիր դու իր Հոսեփին։ Ո՞վ Հոսեփին ատվել դրա հորцоցը կնա, եթե թե թե։ Քարերը, բա քարերը։ Քանդմես ասպես այն հետ տան հետևն ասմա։ Բան պատեն գոր ճուրը տան հետ։ Հոսեփը քարտեզներ ա կերտել միջև անկա։ 5 տունը քանդեց ու քարն էլ տվեց Հոսեփին։ Հենց Յաշա կոչեցյալը։ Ինչ որ ճիշտն է, ճիշտն է։ Այդ որ Հոսեփն ասա։ Քարը քշկրած որն է մտան առաջ։ Շահելա։ Իրան կինն ու սենիկն են դրել աճույքի։ Իրան քեն շահել։ Փաստ այն ավականիներին բերմա հատա։ Քննչի մոտ վախացնի տալի եւ ըրգն ոյրան կողմը խոսեց։ Հարգելի հյուրեր, հիմա տեսեք ձեր երկար երկար։ Հետաքրքիր է, որ աճուրդը եղել է երկու անձանց միջև։ Ովքեր են եղել այդ երկու Տիկին Ալվարտ, ովքեր են եղել այդ աճուրդի մասնակից երկուսը։ Ոչ մեկը։ Ոնց ոչ մեկը։ Մայր ու տղային էլ ոչ մի մարդ չգիտի։ Ահա։ Իրան գախն խառնած է։ Հենց այդ երկուսի մասնակ խոսքն է։ Լավ, ինձ էլ խնդրում էր ասել դատարանը միտել, ովսեւ կոչեցյալը։ Առաջին։ Ձեր հողը վերցրեք, ձեր դատարանը միտել։ Մեր կորցրած հողամասը ճիշտ է, Էդմինա։ Առաջի դատո, դարմի դատերտի։ Պահանջելա, որ ես իմ եղբորը պահանջում եմ, մեր կորած հողամասը, որ բոլոր ծախսերներն իմ եղբայրն արելա, ես դրանից չեմ ուզում տակ իրա։ Հիմա ես վերջում, ես վերջում, այս վերջում Սաղաթելյանի մոտ գնացել եմ, բանալ, ինչ եմ գրել։ Ինչ եմ գրած, կարդացել եք դու։ Ասում եք էլ ասեմ, որ ես իմ տեղն է, ես բան չեմ արել, չեմ ծախում, բայց նա ասում է, որ Յաշան ինձ վրա ծախել է, ես էլ արել եմ։ Որա դոկումենտը փրելա ցույց տու։ Բեր դոկումենտը ցույց տու։ Յաշան ո՞նց է ծախել։ Չի ծախել, չի ծախել։ Դատավորը պահանջում էր, դատավորը որ թուղթ էր պատճում, կադաստրից նոտար։ Չի ծախել, Ալվար ջան։ Կադաստրից նոտարից թուղթ էր պատճում։ Ինչին ասեմ, Յաշայան ունես ոչ մի բան չկա։ Ո՞վ էր ասում։ Միշա ո՞վ էր ասում։ Դատարան իրար հետ տապելիկ ձեզ հորական տունը ծախ մի կարելի է ես հիմա ես իհարկե խնդրեմ Տիկին հասպիկ որովհետև այսպես գոռալով մենք որևէ բանի չենք հասնի ինչը դու կարել եք արդեն դատարանում եւ մի քանի անգամ ես պատմությունը մի հատ sense փոքր ձնագունդը պտտվեց այնքան մեծացավ հիմի ոչ մեկը ոչ մեկի ոչ լսում է ոչ էլ հասկանում շատ լավ մենք հիմա ուզում ենք հասկանանք իրականում առաջին փաթիլը ձյան որտեղ է եղել ես Հոսեփ կոչված արեց ես մի հատ տղուն նրանով երթում եմ հորս մորս գերեզման թե ոչ մի բան ես խառնված լինեմ ոչ մի բան ասեմ մի հատ սուս այդ Հովսեփը սուտ իրան երևի Ալվարտի ասած Ալվարտը ճիշտ է ասում աչքի այդ հողի վրա էր իրան պետք էր այդ հողը նա չգիտեմ ոն զանգեց Ռուսաստան Ալվարտի տղին չգիտեմ ինչ արեց խապեց մի անգամ ես ներքևում Հովսեփի հետ հա հա Միշիկին մի անգամ ես ներքևում Հովսեփի հետ խոսում էի ասի ինչի՞ էս խիս են ցեղապ ասում է իրանք որ քեզ ձեր շատ չչարչարեն իրա բարերը ես երթվում եմ տղայիս արևով ես ասեցի որ Յաշան հողը ծախելա որ դեզանից բրցեն լսի ասի դու ինչ իրավունք ունես
ես նման բան ասես։ Յաշան հողա ծախել, ասմա ես սուտ եմ ասել, որ իր Հովսեփի բար, ափսոս ինքը էստեղ չի, շատ ափսոս։ Իր բարերը, այս ամբողջը Հովսեփ արեց, ու ոչ մի քու իրանք այնքան լավն են եղել։ Չգիտեմ, էլի լավ է այն բառը չի, որ իրան սկսազի։ Ալվարդ է մեզ տալիս, հայկազը տեքրը սա, ես նրան օրս նման արգել եմ։ Հովսեփը սենց այն ճանճի նման ընկավ այդ ճաշի մեջ, խառնեց, զիբիլ սարքեց ու այսօր ամբողջը հասել։ Տիկին Հասմիկ, բայց ինչպես կարող է ձեր նկարագրած ամուր ընտանիք կարողանալ ներխուժել մի ճանճ, որը դուք ասում եք ճաշի մեջ ընկավ, ու կարողանալ այդ ամրությունը խախտել։ Գիտեք, այս ընտանիքի ինչ ընտանիք է։ Եթե դուք այդքան ամուր եք եղել, իրար սիրող հարգող եք եղել, ինչպես առաջին հերթին չնստեցիք իրար հետ, հասկացաք։ Դա չնստեցին, չհասկացան։ Չնստեցին, Ալվարդը մեկը Ալվարդին ասում էր, ասում է Ալվարդովա չեմ ասի։ Յաշային ասում էր, Յաշա ով ասել չեմ ասի։ Իսկ ասեք ով ասել։ Ալվարդ ջան, քեզ ով ասել, որ Հասմիկը էս ասել, այն ասել։ Լավ, եկեք դուք, եթե դուք արդեն հասել եք երկրի գլխավոր թոք շոուի տաղավար, եկեք հասկանանք, թե ով ում ինչ է ասել, ինչ հերթականությամբ, որպեսզի այս ձնագունդը ի վերջո հալչի, տարիներ շարունակ ի վերջո չի կարող շարունակվել։ Լավ ջան, ես միշտ ասել եմ, եկեք հավաքվեք գնանք դաստր։ Իմի հավորցն ցույց տվեք, գրանք գյուղապետի չեն ասել, Ալվարդ ջան, սուտ չեն հավաքվել։ Բայց դե մենք չգիտենք, դա ծախվածա թե չէ, մենք սուտ բանը չենք ասում։ Բան Համարյան, ոչ միայն կարելի է, այլ նաև ցանկալի է, որովհետև դուք դեպքին ծանոթ եք, որ այս ընտանիքը ժամանակ ինսկական ցեղել է ամուր ընտանիք, բայց ասրոցամբ իրավաբանական անկրագիտության հետևանքով անցել են այս իրավիճակի մեջ։ Առաջին է սանդրադառնամ Յաշայի վաճառքին։ Եաշան ցանկացած բան վաճառելու դեպքում բոլորի համաձայնությունը պետք է ունենար։ Պետք է ունենա։ 1. Երկրորդ, այն ժամանակ, երբ որ նա ծախել է, եղել է մահացած ծնողները, եւ պետք է ընդունվեր ժառանգություն։ Մինչեւ ժառանգությունը չընդունվեր, նա ոչ թե մի հատ բաժակ կարար ծախել։ Նա չէր Միշայի վրա բոլորը։ Ես ասում եմ, նա չէր կարա մի բան վաճառեր։ Մենք չգիտենք։ Առանց բանի, ես ասում եմ օրենքը, ես չեմ բանանում։ Երբ որ ինձ եկան դիմեցին այս հարցով, ես բացի մենք անդավորական բանի տուրվածների զբաղվելուց, մենք զբաղվում ենք և կոռուպցիայի հակազման ասոցիացիայի մեր ՀԿ-ն, ուրեմն երբ որ եկան դիմեցի, մենք սկսենք ուսումնասիրել այս նույն փաստաթուղթը, ես ասա ամեն ինչը կա։ Պարոն Համարյան, ես գիտեմ, որ ձեր մեջ միջև նույնիսկ վեճ է եղել։ Բայց ինչ որ մեր վեճը այդ նորմալ երևույթ է, որտեղ ես իրանց բոլորին ասել եմ, մի ընտանիք եք, դատարանում դիլիջեմ, ասել եմ, մի ընտանիք եք, նստեք իրար մեջ, խոսացեք, հասկացեք սրանով ավարտել։ Հետաքրքիր է, որ բոլորս նույն կոչն են անում, բայց արդյունքը դեռևս շարունակվում է մնալ այնպես, որ կա։ Հիմա կա երկու հատ արխիվային փաստաթուղթ։ 86 թվից մինչև 96 թիվը տալիս են արխիվային, որ գրանցված է մեղը մի հատ տնամերձ հողամաս 1500 քառակուսի մետր։ Ապա ինչ է ասում Վերանյանը։ Դրանից հետո Վերանյանը փաստաթուղթ է դնում գործի մեջ, որտեղ նշվում է, որ երկու հողամաս է, մեկը 930, մեկը 570։ Դա արդեն այդ փաստաթուղթը ոնց առաջացել, դա արդեն պետք է իրավապահ արմինները որոշեն, հաշվի առնելով, որ սույն փաստի հետ կապված հարուցվել է թիվ 36213 քրեական գործը, որտեղ մեղադրանքը գնում է Վերանյանի նկատմամբ։ Պրոբլեմը այս մասնակիցների հետևյալն է, որ իրանք չկարողացան հանդիպել նորմալ փաստաբաների։ Եթե փաստաբաները իրանց տեղում լինեին, իրանց բացատրին ամբողջ օրենսդրության հիմքը եւ ոնց է արվում, կարող էին անել շատ շուտ եւ այսքան ժամանակ դատարաների դռները չընկնեին ու իրար միս չուտեին։ Փաստորեն Հայաստանի Հանրապետությունում փաստաբան գտնելը եւս ձմերուկի նման մի բան է, ինչեւ չկտրես չես իմանա, հասատե թե ոչ։ Փոքրիկ դատարից հետո մենք վերադառնում ենք տաղավար։ Դուք դիտում եք Կիսաբաց լուսամուտները, շնորհակալություն, որ մեզ հետ եք։ Եռակողմ ճիշտ Կիսաբաց լուսամուտների հետ մենք վերադառնում ենք։ Եվ այսպես պարոն Համարյան, իրականում փաստաբան գտնելը փաստորեն եւս ուրեմն ստե ինչ է ստացվում։ Մինչեւ մեր խառնվելը, երբ որ մեզ դիմեցին, ուրեմն մի փաստաբանը Յաշայի, Միշայի փաստաբաններ, Աստղիկ Ղազարյանը, մյուս փաստաբանները մնացած քուր եղբայրներին էր Գայանե Սարգսյան։ Ուրեմն երկուսը շատ լավ տեղյակ էին, քանի որ ցոտկի փաստաբան են դարը, փաստաբանական լիցենզիա ունեն, որ առաջնահերթ պետք է ժառանգության հետ կապված առաջինը իրավաբանական փաստ հաստատող հանգամանք պետք է հաստատվեր, այն որ հայրան մոր անունի մեջ
ցենտականներում գրված էր անունի մի տարի տարբերություն։ Դա դա մինչև իրավաբանական փաստ չհաստատվեր, ոչ ոք չէր կարող ժառանգությունը ընդունել։ Դա չի արվել, մեկ։ Երկրորդը, բացատրեին կողմերին, որ ցավ տանեմ, չի կարա նա վաճառի, մինչև դու համաձայնություն չտաս, ոչ ոք այդ մեխանիզմը չի մտե։ Հայաստանի Հանրապետության եւ Վճռաբեկ դատարանի նախադեպերով եւ օրենքներով արգելված է ցանկացած գործարք ձևակերպել, եթե համաձայն չեն ընդհանուր բոլորը։ Մեկ։ Ես առաջարկում եմ այս պատմության մեջ նաև լսենք նոտարին, թե ինչ պարզաբանումներ են տալիս։ Կիսաբաց լուսամուտները կապվեց Դիլիջանի նոտարական տարածքի նոտար Ալբերտ Եգանյանի հետ, լսեք ինչ է պատմում նա մեզ հեռախոսով։ Անցելակ 20 տարի ժառանգները որոշել են, որ իրանք են ժառանգ այդ մարդիկ, ախր դա բարոյական բաներ կա, որ գոնե իրավական չես պահպանի, բարոյական կողմը պահպանի, չէ՞ որ քո ախպերները երբ որ եկել ընդունել են, բարի եղեք համակերպը դեն մարդիկ իրանք գոնե այդ գործողությունները նայեն են ձևակերպել, ուրիք թանվախ 20 տարի նոր հիշեցիք, որ դուք եք արել ժառանգ լինեք ընդունած, իսկ ժառանգությունը ընդունելու համար նրանք պարտավոր էին ժամանակից, եթե ես միացված ասեմ քաղոնես գրքից դիմում պիտի տան նոտարին, կամ եթե այլ բան ապացուցված չա, բայց ժառանգությունը ժառանգի կոմից ընդունված է համարում, երբ նա սկսում է փաստացի տիրապետել կամ կառավարել ժառանգական գույքը, ներառյալ երբ ժառանգը միջոցներ է ձեռնարկել պաշտպանելու գույքի, հաշվին կատարել գույքի պաշտպանման ծախսեր եւ այլն, այսինքն այս մարդիկ գյուղապետի տեղեկան չեն բերել երկու ախպերով, որ որ մայից հետո իրանք երկուսով են ապրում այդ տանը, այսինքն տիրապետում բան իրանք են ապահովել, նոտարի ժառանգությունը տվել է այս մարդի համարելով, որ փաստացի տիրապետով ժառանգներ են 1205 հոդվածով, տես ինչ է տալիս, ասում է ժառանգը ժառանգի կողմից ժառանգությունը չընդունելը հանգեցնում է նույն հետևանքներին, ինչը ժառանգությունից հրաժարվելն է, առանց նշելու հոգուտ ում են հրաժարվում, այսինքն այն մարդիկ, այն մյուսները կամ ժառանգությունը չեն ընդունել, ժառանգությունը չընդունելը հանգեցրել է ժառանգությունից հրաժարված լինելու, իսկ ժառանգությունն ընդունելու համար 1207 հոդվածը սահմանը մանդամենը 6 ամսյան ժամկետ, այսինքն նրանք խոր մեռնելուց հետո 6 ամսյան ժամկետը պետք է դիմեն, որ ընդունեն ժառանգությունը, չեն դիմել, այսօր որոշել են, որ չէ 20 տարի անց դա, բայց մենք ենք ժառանգ ընդունած, ժառանգ ախորդներ չէ լի ժառանգ եղեք, բայց դու չեք ընդունել, իսկ ովքեր ընդունեն են թողեք իրանք օգտագործեն տիրապետեն իրանց գույքը։ Հիշեցնեմ մեզ հետ հեռախոսակապի մեջ էր Դիլիջանի նոտարական տարածքի նոտար Ալբերտ Եգանյանը, շնորհակալություն նրան։ Ու մասին է պարոն Եգանյանը խոսում, որ 20 տարի անց դուք էլ որոշեցիք ժառանգ ճանաչել։ Ո՞վ 20 տարի անց։ Մենք մեր ժառանգությունը ճանաչում ենք, մեր մայրական փայ բոլորս էլ ուզում ենք, ուծ զավակենք, ուծ էլ ուզում։ Շատ լավ, եթե պարոն Եգանյանն ասում է դուք 20 տարի անց եք հիշել դրա մասին, ինչու՞։ Բախտե ուզել եք։ Եգանյանը Հոսեփի մարդն է, նրա մարել ասում է։ Լրիվ կեղծի քնած դոկումենտի ոստալսաներն է ձև եւ տարքը։ Այդ Հոսեփ Վերանյանը։ Էս սահ դոկումենտները Տրեկենյան։ Հոսեփ Վերանյանը որ ասում է։ Մեր հերը որ հողը ծառը տնկելա, միջել մեր հերը այդ հողամասի չէ, այդ օկտոբերա կերա, այդ հողամասը մեր մեջա։ Հիմա մենք եղբայրներով ոչ կորոշենք, նա ենելա ծուտածում։ Եգանյանները ծուտածում։ Հոսեփ Վերանյանը որ դեր, որ իմանա թե քարը ներքև են տրել, թե վեր են տրել, նայն վաղտ իրան քիթը թևով ներ մաքրը։ Ուրեմն ինչ որ ասում եմ, այո, որ ցուտած։ Հա, Միկին ավարտ, եկեք լսենք։ Ճիշտ եմ ասում։ Փաստաթղթը, որը ստացվել է Դիլիջանի տարածքային ազգային արխիվից։ Ուրեմն տալիս է հետևյալը, որ համաձայն Գյուղ-Գյուղի տնտեսության հաշվառման 91-ից 96 թվականի թիվ 7 Մատյանի, Ծխամատյանի, Արամ Հարությունի Գրիգորյանի անվամ գրանցված է 1540 մետր տնամերձ հողամաս, թիվ 140 էջը։ Նշված թվերին քաղաքացի Արամ Գրիգորյանի ընտանիքը բաղկացած է եղել երկու անձից, ինքը կինը Քիշմիշ Ասլբեկի Գրիգորյանը։ Դա արխիվային փաստաթուղթն է, այլ ոչ այն փաստաթուղթն է, որ կարող է գյուղապետը ներկայացնել ակերպել այդին տվով։ Նշված Մատյանում թիվ 141-142 էջերը հաշվառված են նաև նրանց որդիները, Միշա եւ Յաշա Գրիգորյանները, որպես առանձին տնտեսություն։ Տոյս 1540 մետրը ըստ արխիվային փաստաթղթի պատկանելա 4 օկու,
Միշային, Յաշային, Արամին եւ Ասլբեկին։ Սա ոչ թե մտելա ժառանգության հետ կապված 91 թվականի հողային օրենսգիրքի փոր մտաուժի մեջ այն ժամանակով բանով եւ կառավարության որոշումներով սեփականության հողերի սեփականաշնորհման մասին օրենքներով տված էր այն մարդիկ, որոնց մինչեւ 91 թիվը եղել են հողի տերեր կամ հատկացում աղեղը իրանց անունով, դա իրանց մոտ ըստ օրենքի դառնում է սեփականատիր։ Պարոն Ամարյան, ընտանիքը շփոթված է եւ իրար քթի տակ հարցնում են ով է Ասլիբեկը, իրականում ով է Ասլիբեկը։ Ասլիբեկ մեր պապը, մորը Սամնապետի։ Բա ինչի է զարմանում։ Ասլիբեկ եւ Ասլիբեկ։ Ահա։ Սա է հայրանների միշար տարբերությունը, հա։ Բայց Ասլիբեկը ի՞նչ կապ ունի այդ հողի հետ։ Ձեր մայրիկի հայրանուններ։ 48 թվին է մահացել, նա ի՞նչ կապ ունի այդ հողի հետ։ Չէ, ուրեմն ես բացատրեմ։ Ցանկացած մարդ, երբ որ մահվան վկայականում օրինակ նշված ասթե Քիշմիշ Ասլիբեկի Գրիգորյան։ Ուրեմն ձեր ցնտական վկայականերում տվածա սենց Հայկաս Ամիրխանյան։ Քիշմիշ Ասլբեկ։ Իտարը չկա։ Ուհ։ Դա եթե մարդիկ պատրաստում են ճանաչել իրանց ծնողների ժառանգությունը, այս փաստաթղթը պետք է համապատասխանացվի իրան մահվան փաստաթղթին։ Դա սխալ է։ Օրենքն է սխալ է։ Դրա համար դա դուք եք սխալել այդ դատը։ 100% սխալ է։ 100% սխալ է։ Դա քնարել նենց այդ կազմը։ Ուրեմն սա ծննդյան վկայականն է վերաբերալ օկտոբերացա ձեր ԶԱԿՍ-ի կողմից։ Անձամբ ես ինքս եմ այս փաստաթղթերը ՄՏ տեղում ուսումնասիրել։ Լրիվ է։ Ու սալ մահվան վկայականն է։ Կեղծ է քան։ Դեմոդը սա կարող է քեզ լինել։ Դիկին Ալվարդ, հիմա հնարավոր է իհարկե պատտվել եւ ամբողջ աշխարհին ասել կեղծ է։ Այնուամենայնիվ մարդիկ փորձում են պայքարել ձեր իրավունքների համար։ Դիկին Ալվարդ, լսել։ Դուք առաջինն եք, ձեր փաստաբանները պետք է ձեզ բացատրեն, որ ազգանունները, հայրենիները պետք է համապատասխանեն։ Դա ռեալ դու ես լրիվ սխալ հանում ես։ Քարակուս, միակարակ լսել։ Դատարանում չեք, որ Էլիսաղի վրա գոռում եք։ Լսեն, լսեն։ 930 քառակուսի մետրի տեղը 1500 է եղել։ Ո՞ր է ձեր 570 քառակուսը։ Հիմել որ կնա չափես 1500 կա։ Ո՞ն է տեղում ա։ Դա պետք է բաժնի։ Եկեք չափես։ Դատարանով բաժնի։ Չի նայեմ, ստտիս տեղը։ Որ կադաստրը տալու։ Հիմել երկար մոլեդիս երկա, եկեք չափեցեք։ Չտիկին Ալվարդ, հանգստացեք, իսկ ստե կեղծելու ոչ ոք չի կարող կեղծել։ Ինչքան կադաստրը եւ մահվա վկայական կանով կեղծ են տվել Հրանտ Ամիրխանյանը։ Դուք հիմա պնդում եք, որ կեղծ են տվել։ Մենք քիչ առաջ վերջապես հասկացանք, որ իրականում արխիվային փաստաթղթերով այո դուք ունեցել եք ոչ թե առանձին 1500 ընդհանուր առմամբ քառակուսի մետր, այլ մի կտոր հողատարած հենց այդքանով։ Ինչն են ձեզ հենց հիմել 1500։ Այստեղ ախր սախը քնտրը նրանա, որ մեկը կողքից ասում է, որ քո ախբերը քեզ կծում է։ Ահա։ Արի ախբորը դեմ պայքարենք, բայց այն մեկը, որ իսկական կեղծիկը կատարելա, դրան թողում են հանգիստ։ Հետաքրքիր է, այո, իրականում երրակողմ ճիշտ է կարծես, թե այսօր լուսավորվում, որովհետև գյուղապետն իրենն է պնդում, այս ընտանիքը իրենն է պնդում, պարոն Յաշայի ընտանիքը իրենն է պնդում, ամեն մեկը մի մեղավոր ունի։ Ո՞ր քանի կեղծն ինքնարել։ 4 կողմը ճանապարհներ հողը։ Ոչ լայնանալու, ոչ մեծանալու։ Ուրեմն իրաց հողատարածքը 1500 կարոտի մետր։ Մի կտոր հող վերջապես մենք դա հասկանում ենք եւ անտարի որևէ խոր անկյունում չկա։ Կատաստրոֆ գրանցել են տվել 2005 թվականին մոր անունով մահացած մոր։ Մայրը մահացել էր 97-ին։ 2005-ին գրանցում են։ Գրանցում են կատարում մահացածանով, որը արդեն խախտում կա։ Եվ 2005-ին գրանցելուց գրանցում են 930 քառակուսի մետր։ Այո, ոչ թե 1500։ Ուրեմն քող վերջացնեմ, վա։ Փոքրիկ դադար մինչ այստեղ կհանդարտվեն կրկերը, մենք կվերադառնանք երկրի գլխավոր տոկշոյի աղավար։ Տեսնենք ինչ է արժևում մեզ սպասվում։ Շնորհակալություն, որ մեզ հետ եք։ Դուք դիտում եք Կիսաբաց լուսամուտները, երրակողմ ճիշտը։ Տավուշի մարզի Գորշ գյուղի Գալստյանների ընտանիքում կռիվ է ընկել։ Կռվախնձորը գյուղի կենտրոնական հրապարակի մոտ գտնվող Միշա եւ Յաշա Գալստյանների փաստացի հողամասի մի հատվածն է, որը նախկին համայնքապետ Հովսեփ Վերանյանն օգտագործում է սեփական կարիքների համար։ Քարտեզն ինքնակերպ։ Հովսեփ Վերանյանը նախկին գյուղապետը։ Գոշի հրապարակը ներկայումս կիսով զբաղեցնում են Հովսեփ Վերանյանի բիզնես կառույցները,
աջ և ձախ կողմերում հյուրատուն է ռեստորան, իսկ կենտրոնում նախկին կանգարի տեղում նրա որդու անավարտ շինությունը։ Այո, ունեմ, մի քանի հատ հյուրատուն ունեմ, ձեր ինչ գործնա, ձեզ ինչ հետաքրքրող խնդիրա իմ ունենալ չունենալը։ Ինչու են այսօր թշնամացել եղբայրներն ու քույրերը, ինչու են նախկին գյուղապետը անօրինական քայլերի դիմել և ինչպես է երկրի գլխավոր թոքշոուի տաղավարում առաջին անգամ խոստովանում այդ մասին։ Երակողմ ճիշտը, կիսաբաց լուսամուտներից ներս։ Եվ այսպես, պարոն Համարյան, ուրեմն այ ցույց է տալի հենց հիմնական այնա, որ չեն ուզում լսեն, ինչ են ասում։ Դաժե այն ինչ որ ասում է իրանց օգտին, էլի չեն ընդունում։ Ուզում եք երրորդ կողմով փոխանցենք այդ ճիշտը, պարոն Համարյան, ներեցեք, ձեր կարծիքով հիմա այստեղ երրորդ կողմը ով այդ մեղավորը, որ այս մարդիկ իրար դեմ են դուրս եկել։ Ուրեմն սրվադրությամբ այս մարդիկ, որ իրար դեմ են դուրս եկել հենց գյուղապետարանից, քանի որ այն ժամանակ, երբ որ հող եղել է 1500 քառակուսի մետր, ինչ որ նպատակներով կրճատվել է, փաստաթղթային ձևակերպումներ չի տրվել, որտեղ ասեցին հրապարակը 80 որթևի ներկառուցվում։ 78։ Եկեք ենթադրություն, բայց ես տվեցի 96 թվի դրույթ։ Գյուղապետի տղայի տիրապետության տարկը հիմա այս տարածքը։ Ես հիմա բան կանեմ, դրան եք անդրադառնում։ Որտեղ շինարարությունը 96 թվին ոչ մի փոփոխություն, եթե 78-ի տակ էլ գնացած լիներ, որ ասում հրապարակը կառուցվի, դա էլ չի վերաբերում դրան, որտեղ 96 թվի արխիվային տվյալներով Մատյանում գրանցված է 1500 եւ 1500 մետրի այս ուրադրությամբ ինչ է, ես էլ եմ կրկնում, ինչ պետք է անեին։ Հարյանի հարցը մոր հիմնավորեին իրավաբանական փաստ հաստատող հանգամանք, փաստաբանը պետք է դիմեր տեղում բոլորին համապատասխանցներ, երկրորդը դիմեին գյուղապետից ստանային 1500 քառակուսի մետրը եւ կադաստրով գրանցեին, որտեղ ժառանգությունը երբ որ ձևակերպել են Միշայի եւ Յաշայի, գրանցված է եղել 930 քառակուսի մետր։ Պարոն Համարյան, մենք դեռ երկար կարող ենք փորփրել փոշոտ ու փշոտ արխիվները, ինչ պետք է անել այս պահին, որովհետեւ եթե գյուղապետը չանգերը դրելա չի անում։ Ուրեմն այս պահին թարգեք ձեր ունեցած փաստաբաներին, միացեք իրար հետ, կարգին փաստաբան Հայաստանում ցավոք կան, բայց շատ քիչ, դիմեք մի հատ կարգին փաստաբանի, որը կբերի կհամապատասխանացնի ձեր ունեցվածքը, դա ի բոլորի տա ձեռնատու, ձեզ էլ ա ձեռնատու Յաշա, ձեզ էլ Միշա, ձեզ էլ Ալվարդ, Հայկազին էլ ա ձեռնատու, որտեղ մի բանը ժառանգությունը ստանաս 900 քառակուսի մետրից, մի բանը 1500 քառակուսի մետրից, մանավանդ որ Դիլիջանում հիմա հողային չափսերը գնային, նույնա ինչ որ Երևան։ Եվ ընդհանրապես փոքրիկ փաստ, հա, տարածքը գտնվում է Գոշավանքի անմիջապես տակը, եւ եթե մենք ուշադրություն դարձրեցինք տեսանյութին, գյուղապետը հենց այդ լանջին կանգնած, դե գյուղապետը հենց կարծես իր նպատակը եղել է ինչքան հնարավոր է իրանցից վերցնել։ Իդեպ այնտեղ հյուրանոցի շինարարություն է տեղի ունենում, որպեսզի ինքը բան առանձնացնող կներ, ոնց որ կոպիտ կարող լինի թուլապա տվել է իրանց, որը ոչ մի դեռ չի տանում, իսկ այն մնացած 570 քառակուսի մետր, 590 քառակուսի մետրը նա առանձին պահել է, իրանց ասում է ձեր այն տարածքը անտառում է, կներեք հաստատեղտով մի հատ հողամասը։ Ուրեմն պարոն Համարյան, տեղեկացված էր, խնդրում եմ լսեք ուշադիր, հայրիկ ջան, մի ոպե լսեք, հա։ Ձեր խնդիրը ինչու՞ն է կայանում, փոխարենը դուք միանակ պայքարեք նախկին գյուղապետի դեմ, ձեր 1500 մետր այդպես չի պարոն Համարյան, վերցնեք, դուք ընկել եք առանձին փաստաբաններ և ոչ որակյալ վարձել եք, ու հիմա այս վիճակում եք հայտնվել։ Գիտեք ինչ, ուրեմն ես մի բան ասեմ, կապված փաստաբանների մտնել լարել, պարոն Համարյան, ես մի բան ասեմ փաստաբաների հետ կապված, դե մի բան էլ ես ասեմ, ուրեմն մի ոպե, ես վերջացնեմ նոր, ուրեմն փաստաբանները մտել են իրար հետ համագործակցության մեջ, ուրեմն մի փաստաբանը ներկայացնում էր Յաշա Միշային, մյուս փաստաբանը ներկայացնում էր մնացած երկար քույրերին, իրար մեջ ինչա հետևյալը գնում, փաստաբանները ընդհանուր որոշում են կայացրել, որ պետք է սա միանշանակ բողոքարկվի, բեկանվի, նո առանց տեղակ պահելու մյուս կողմին Յաշային։ Պարոն Միշայի փաստաբանին իդեպ մենք հրավիրել էինք այսօր Տիկին Ղազարյանին ներկա լինել այստեղ եւ պարզաբանումներ տալ, նա ասաց մի ժամից կպատասխանի, մի քանի օր։ Ես ասում այն ինչ որ ես ուսումնասրել եմ, որպես
սուբյեկտիվ, ոչ սուբյեկտիվ, օբյեկտիվ տարբերակով կողքից։ Ես դատական process-ին չեմ մասնակցել, ճիշտ է, որոշ փաստաթղթեր որը կա, ես օրինակ օգնել եմ, որ ցույց տամ, որ կեղտը որտե՞ղ է։ Բայց դես ինչի՞ փաստաբանները այս կեղտը չեն ուզում տենան, որտեղ գյուղապետին են կպնում։ Ու ցավալի ոչ թե Յաշայի փաստաբանը չի ուզում տենա, ձեր փաստաբանը չի ուզում տենա գյուղապետին կպնող հանգամանքները։ Ուրեմն իրար մեջ որոշում են կայացել, դա էս խաղը։ Բայց նպատակը այն է, որ Յաշային ձերքեն ժառանգությունից։ Միշան մնում է նույն ժառանգության տակ։ Բայց էլի ստանում են նույն 930-ը, առանց մոռանալու որ 570-ը չալաղաչ կտորը ձեզանից ստանում են։ Նա չի կարա տանի։ Տարել է արդեն։ Արդեն տարել է։ Հավատաս որ տա։ Այսօր տարել է։ Հա, այդ դուք փոքր։ Տիկին արդեն։ 2005 թվի ՎԿԱ-կանով մամայի տանունով արդեն տարել է։ Շնորհակալություն, պան։ Իսկ մահացած մարդուց հետո պահանջ չի կարա։ 2011 թվի որ չափել են մեր հողը, նույնը 1500 էլ Մորոսանովը։ Հիմել որ չափել 1000-ը։ Տիկին Ալվարտի վերջո լսեք, բոլորը խոսում են ու օգու ձեզ եւ ձեզ համար, բայց դուք շահունակ փնտում եք այն ձեզ։ Ես չի կարող մեր հողը տան յոց։ Դուք կարող եք լսանի։ Եթե մի ախմբած լինեք, չեն կարող տանել։ Ինչքան հողատարածքը հետեւե գրած։ Բա կեղծել են։ Սոխ կեղծել են, քարտեզով կեղծել է սա։ Կեղծածա լրի։ 0093-ը նկատի։ Այո, եւ որ թիվն է, առաջ էջի վրա շուրթ տվեք, առաջ էջի վրա։ 2005 թվական մայիսի 2։ Դա էս մինչև իրան ժառանգություն ձևակերպելը 4 տարի առաջ գյուղապետի փաստաթղթերը արդեն տարվել է այդ օրը։ Բայց ով կարեր սեփականաշնորհած հողը տանի։ Եթե դա սեփականաշնորհած է։ Դե արի ու տես որ հարաբերածս դա է, որ փաստաբան կարգին վարտել։ Ոչ թե մոխլո ժանողներ։ Նա չի կարալ որ տանի։ Դե հետո ես ասեմ։ Շատ լավ, ամեն ինչ արդեն ինձ թվում է համենայնպես հասկացող մարդկանց համար պարզ է, Տիկին Ադա։ Ես հիմա մտածում եմ խոսեմ թե չխոսեմ, որովհետև դուք հերթ չեք տալիս, որ որևէ մեկը ձեր համոզմունքներ, ամեն մեկը ունեք ինչ որ քարացած կարծիք, չգիտես որտեղից, ինչպես։ Ես հասկանում եմ ձեր վրթովմունքը, բայց դուք մի քիչ ցիվիլ ձևով մտածեք եւ փոխանակ մտածեք այն մասին, որ արդեն հարցը օրինական դաշտում ճշմարտության վրա է, դուք նույնիսկ չեք ուզում լսեք, ձեր մասին, ձեզ համար են ասում Տիկին Ալվա։ 3 տարի են մարդը դատարան դռներին քաշակալի։ Մենք հիմա դուք եկել եք այստեղ, որպիսի այդ 3 տարի դատարանների դռներին եւ այլն իրար հետ կռվում եք, ես ասում, հիմա դուք ձեզ նույնիսկ չեք կարողում կառավարեք։ Մարդը օրինական դաշտում հետազոտել է, դարձրել է մի հարթության վրա, որ օրենքի տեսանկյունից, այդ օրենքի տեսանկյունից ի հոգու ձեզ լուծվի, դուք նորից չեք լսում, ասում եք, չես կարալանես, չէ, ինչի՞ չի կարալի, արել են։ Բայց դեռ իրան չէին հրավիրել, չի բարել մեր գործունեությունասիրել։ Որովհետև դուք երբեք չեք հրավիրել մարդկանց, ովքեր կարող են ի օգուտ ձեզ ճշմարտությունը բարձրացնել։ Դա դարձյալ ի օգուտ ձեզ է։ Դուք ասում եք, կոռուպցիոն ռիսկ է ձեր գործի մեջ փաստաբանների կողմից, ինձ ով որ հրավիրը հրավիրել է։ Դուք պիտի շնորհակալ լինեք, փոխանակ շնորհակալ լինեք, նորից ինչ որ մեղադրանք եք անում մարդկանց, որոնք ուզում են օգնել ձեզ։ Մի րոպե, մի րոպե։ Մենք ձեզ շատ երկար լսեցինք, եթե թողնենք դուք անդադար իրար մեջ ինչ որ ձեր ճշմարտությունները մեկ լսեք էլի մի պահ։ Լսեք, հավաքվեք։ Տիկին Ալվար, դուք հերթ չեք տալիս որևէ մեկին խոսի։ Լսեք, մի քիչ լսեք։ Հիմա սխալի, հիմա այդ սխալները ճշտելու պահն է եւ ճշտման process-ի մեջ է։ Ձեզ խորհուրդ են տալիս իրավաբանները, ճիշտ հարթակի վրա է դրված հարցը եւ ձեզ միակ խորհուրդը այն, որ համախմբվեք եւ ինչպես ճիշտ ասում են, գտեք մի փաստաբան վերջապես այսքան սխալներից հետո, որը այս հարթակին դարձված հարցը իրավական ճիշտ լուծում կտա։ Տիկին Զինա։ Մենք չենք կարող փաստաբան։ Հաշվում։ Ես հիշեցի ձեր բոլորի անունները. Տիկին Հասմիկ, պարոն Յաշա, պարոն Միշա, պարոն Հայկաս եւ Տիկին Ալվարդ։ Դուք ընտանիք եք եւ ձեր ընտանիքը ինչ որ մեկը տրոհել է։ Դուք չգիտեք, որ կա աշխարհում այդպիսի մի բանաձև, երբ ասում են բաժանիր եւ տիրիշ։ Ձեզ բաժանել են իրարից եւ դրության տերն են դարձել։ Ցավոք սրտի խելացի խոսքեր շատ լսեցի, բայց գործ չտեսա, դուք պետք է միասնական լինեք։ Ինչ վերաբերում է արդարության հասնելուն, այնուամենայնիվ պետք է ասեմ, որ արդարության հասնելը միշտ խնդիր է, որտեղ մինչև ճիշտը կոշիկներն հագնում է, սուտը աշխարհում պատտվում է արդեն։
Մյուս կողմից էլ ինչքան հասկացա, պարոն Ամարյան ասաց, որ դերևս դա անհույս չի, չնայած որ ինչ որ գործողություններ արել են։ Նախքին գյուղապետին, թե այսօրվա գյուղապետին պետք է սարկազմով ասեմ, սանձեք ձեր ագահության սանձերը։ Մի ձեռքներ դրեք ամենալավ կտորների վրա։ Ձեզ խնդրում եմ, ես լսում եմ։ Էթիկին ցինա, խնդիրն այն է, որ ուտել ախորժակ ուտելու ժամանակ է։ Բայց հարգելի փաստաբաններին էլ պետք է ասեմ, որ մենք երբեմն, այդ թվում նաև ես, շատ անպաշտպան ենք։ Երբ որ մեզ մեղադրանքներ եք տալիս, որ մենք այս չենք հասկացել, այն չենք կարողացել, հասկացեք, որ դա նաև հարգելի փաստաբաններ ձեր թեթև ձեռքով է լինում, երբ որ մենք այս չենք հասկանում եւ այն չենք կարողանում։ Ձեզ խնդրում եմ, լինել միասնական։ Տիկին Հասմիկ, դուք կարող եք միացնել այս ընտանիքը, խնդրում եմ, դա ձեր շնորհքի վրա, ձեր խոսքից հասկացա, որ դուք բանական մարդ եք, եւ հասկացեք, ձեզ բաժանել են, մաս-մաս են արել, որ հատիկ-հատիկ տրոհեն։ Դա նաև մեր ժողովրդի խնդիրն է։ Հիշեք, Գարեգին Նժդեհը ասել է, ով հայ ժողովուրդ, քո հզորությունը քո միասնական ուժի մեջ է, միասնական եղեք։ Տիկին Օրբելյան, ես տեսնում եմ, բոլորդ էլ տարեց մարդիկ եք եւ բավականին համակրելի մարդիկ եք։ Ես ընդհանրապես ուզում եմ, որ այսօր հաղորդումից հետո ի կատարածվի իմ փոքրիկ ցանկությունը։ Ես ուզում եմ, որպեսզի մեր տեսախցիկները ֆիքսեն, ինչպես եք դուք քույր ու եղբայր գրկախառնվում եւ հարազատներով միաբանված այստեղից դուրս գալիս։ Առողջ լինեք։ Ձեզ հաջողություն։ Ներեգություն։ Լսում եմ ձեզ, պարոն Հայկազ։ Լսում եմ ձեզ, վերջում հայ, պարոն Հայկազ։ Ես խնդրում եմ։ Խնդրում եմ ձեզ, որ մեր հայական հողտերնա մենք եղբայրները ու քույրերը շատ լավն են կերել, հիմա լավն են։ Թող այդ նախկին յուղապետ Վերանյան Հոսեփը, թող իր շատ ներողություն, մի քիչ կոպիտ եմ ասում, իր շարը քաշի, մենք իրար կհասկանանք։ Պարոն Հայկազ, քանի դուք իրար մեջ գզրտվում եք, իրար չեք կարողանում հասկանալ, ուշադիր լսեք, յուղապետը շահելու է։ Երբ որ դուք միացաք իրար հետ, գյուղապետը կսկի։ Հա։ Բայց քանի իրար միս եք ուտում։ Շարը քաշի դա։ Ասեմ, քանի իրար միս եք ուտում, գյուղապետը պետք է շայ։ Բոլորը կարծես հասկացեք կարմիր թելը։ Այսօրվա համար։ Ոչ կռվի են կաղնած ոչ։ Կռվի դատարանի մեջ։ Ցավոք սրտի դուք նույնիսկ չեք եկել գիտակցում Տիկին Ալվարդ, որ ձեր խոսքը այնքան կռվի է նման, որ դուք նույնիսկ չեք եկել պատկերացնում։ Տիկին Հասմիկ, պարոն Յաշա, դուք եկել եք այսօր այստեղ մի նպատակով։ Եթե նույնիսկ ինչ-որ սխալ եք թույլ տվել, դուք պատրաստ եք ներողություն խնդրել։ Եթե ես մի բան մեղավորեմ, ես հազար անգամ, բայց ոչ իմ բանը ես տեղակ չեմ, ոչ իմ բանի խաբար չեմ, ինձ վրա իրանք սարքել են։ Ես հուսով եմ, գոնե այսօր եթերից հետո Ալվարդ, քանի անգամ եք խաբարված, կդաստր ապացուցեք, բայց մի մոռացեք, որ Յաշայի փաստաբանը ու Միշայի փաստաբանը նույն մարդն է եղել, որ երկուսի մեջ էլ կռիվակց է։ Ասեմ եք գնանք հավաքենք։ Ես գիտեմ։ Այդ հասկացա։ Յաշայն պաշտպան։ Գախավորը, որ երկուսով կարելի մեջ են մտել։ Տիկին Ալվարդ։ Մենք ինչ ենք անում։ Ալվարդ։ Տիկին Ալվարդ, ես առաջին հերթին պիտի խնդրեմ ձեզ այս դեպքում, գիտեք ինչ։ Ներեգություն։ Ներեգություն խնդրում եմ, պարոն Հայկ, հանգիստ։ Ներեգություն։ Տիկին Ալվարդ։ Միշա, մի ոպես սпасել, Միշա ջան, մի ոպես։ Միշա, պարոն Միշա, Տիկին Ալվարդ, ձեր ըմբոստ լինելը շատ լավ է, բայց ոչ միշտ։ Գիտեք ինչ, այս դեպքում եթե դուք գոնե մի 15 րոպե լուր մնաք, ձեր երկու եղբայրները մնացածը եւս իրար մեջ հարցերը կլուծեն հաստատ։ Ես եթերից հետո խնդրում եմ, դուք թողեք, թող նրանք գոնե զրուցեն իրար հետ։ Լավ զրուցեն, մեր եմ ցույց տալի։ Նելի մախբերն է, մինը գլուխս եղոտային, մինը տեղը։ Հա։ Երկուսն էլ մախբերն են։ Մեկ, մինչև հիմա ես ցածրակին մարտեմ Յաշան միած։ Պարոն Յաշա, Տիկին Հասմիկ, ես գլխավորապես ձեզանից եմ սպասում հաշտության երկը։ Ես շատ համաձայն եմ։ Ես իրանց այնքան շատ եմ հարգում։ Ես Ալվարդին իմ քրոջից շատ եմ։ Հրաջ ջան, մի խոսք կարամ ասեմ։ Խնդրեմ, պարոն։ Քննիչի մոտ եմ Սաղաթելյանի մոտ։ Նարոշի բանը միացրեց, ասավ նայ Միշա հետ խոսում եմ։ Միշա ասավ, ինչ էլ ասում ա Յաշան իրան ինչքան 520 մետր ասում ահ հողը սեփականացրել է իր տողը վրա ու ծախել Հոսեփի վրա։ Հոսեփն ասում է, այլևս ոչ մի բղավոտ ձեր ընտանիքում։
Տիկին Ալվարդ, խնդրանքս կխնդրեմ հենց հիմա կատարել ու լրությամբ թողնել, որպեսզի եղբայրները վերջապես իրարեց զրուցեն։ Իրականում խնդրում եմ բոլորի ուշադրությունը նաև այս հարցի շուրջ, մասնավորապես մարզպետի։ Գյուղերում գիտեք թե ինչեր կարող են գյուղապետերը։ Ախորժակը փակել է պետք։ Առողջ ու երջանիկ եղեք։ Կհանդիպենք, ցտեսություն։